Ողջույն սիրելի հետևորդներ, եթերում է առողջություն YouTube-յան հաղորդումը։ Ձեզ հետ է Սիրանուշը։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպիսի լինեք առողջ և տեղեկացված լինեք մեր օգտակար տեսանյութերին։ Այսօր մեջքի ցավից և աղերի կուտակումներից շատերն են բողոքում, թե երիտասարդները և թե ծերերը ապահովագրված չեն այդ խնդիրներից։ Եվ ովքեր ունեն այդ տեսակի խնդիրները, շատ քաջ գիտակցում են, որ պետք է դիմեն անհապաղ բժիշկի, բայց մենք ձեզ ենք ուզում ներկայացնել այս բնական միջոցը, որը կօգնի անհապաղ ազատվել մեջքի ցավից և աղերի կուտակումից։ Այդ հարցում մեզ կօգնեն կարտոֆիլը և մեղրը։ Բաղադրատոմսը հետևյալն է։ Մեզ անհրաժեշտ են 100 գրամ կարտոֆիլ և 100 գրամ մեղր։ Իսկ հիմա անցնենք պատրաստման և օգտագործման եղանակին։ Կարտոֆիլը լվացեք, մաքրեք և մանր քերիչով քերեք այն։ Ստացված զանգվածը խառնեք մեղրի հետ և կոմպրես դրեք պարանոցի և ուսագոտու հատվածում և ֆիքսեք որևէ գործվածքով։ Այն պետք է մոտ 2 ժամ թողնեք, այնուհետև հանելուց հետո մերսեք սոճու յուղով։ 10-11 պրոցեդուրը անց բոլոր ցավերն ու աղերի կուտակումը կվերանա։ Եղեք առողջ և հետևեք մեզ։